շատ եք սիրում կրկնել, որ ձեզ 21 թվականի ընտրություններին 680 հազար քաղաքացի քվե է տվել, բայց պետք է նշեմ, որ այդ քաղաքացիները քվեն տվել են ծրագրի համար, որը դուք եւ կառավարությունը պարտավոր եք իրականացնել մինչեւ 26 թվի ընտրությունները։ Չեմ ուզում անդրադառնալ ծրագրին կետ առ կետ, որովհետեւ մեծամասնությունը այդպես էլ կյանքի չկոչվեց։ Ուղղակի կանդրադառնամ մի կետի, որ Արցախը հանձնելու լիազորություն այս 680 հազար քաղաքացիները ձեզ չէին տվել, բայց դուք հանձնեցիք Արցախը։ Հիմա ուղիղ հարց եմ տալիս։ Դուք ընդունում եք, որ խաբել եք Հայաստանի Հանրապետության 688 հազար հպարտ քաղաքացիների։ Պարոն Մելքոնյան, Արցախը հանձնելու վերաբերյալ դեբատներ շատ ենք ունեցել, եւ ես չէի ուզենա վերաբացել այդ դեբատը, թե ով է հանձնել Արցախը։ Եկեք այդ դաշտ չմտնենք, որովհետեւ իսկապես այսօր ամբողջ օրը այստեղ կլինենք։ Առաջարկում եմ այդ դաշտ չմտնել, պարոն Մելքոնյան։ Ինչ վերաբերում է 688 հազար քաղաքացիներին, չենք խաբել, ոչ, մենք մեր ընտրողների հետ եւ ողջ ժողովրդի հետ մշտական կոմունիկացիայի մեջ ենք, եւ այն, որ ձեր փաստարկները այստեղ որ ներկայացնում եք, սին են, պարզապես ապացուցվում է նրանով, որ ձեր շուրջ չի հավաքվում ժողովուրդ։ Եթե մարդիկ կարծում են, որ մենք իրենց խաբել ենք, իրենք կամ պետք է դուրս գան փողոց, կամ պետք է գնան ընտրությունների ժամանակ, դրանք կլինեն հերթական թե արտահերթ, ընդ որում չեմ հասկանում ինչու, եթե կարծում եք, որ այսպիսի խնդիրներ կան, կառավարությունը չի կատարել իր խոստումները եւ այլն եւ այլն, չեմ հասկանում, թե արտահերթ ընտրություններ ինչու չեք պահանջում, որովհետեւ չեմ լսել ձեզանից առնվազն, եթե ինչ-որ մեկը ասել է, որ պահանջում է արտահերթ ընտրություններ, շնորհակալ կլինեմ, եթե հիշեցնեք։ Այ դա չեմ հասկանում։ Հիմա կամ արտահերթ կամ հերթական ընտրությունների ժամանակ մարդիկ, որոնք ըստ ձեզ իրենց պետք է զգան խաբված, գնալու են եւ դա վերածեն քվեի։ Հիմա խոսքը սկսել է այն ամենասկզբում նրանով, որ այս գործընթացների մեջ անտեսվում է ժողովուրդը եւ այդ մասին նաեւ վկայում է այն, որ դուք նորից ոչ թե առաջարկում եք ընտրություններ, այլ առաջարկում եք ինչ-որ միստիկ ազգային համաձայնության ինչ-որ մի բան։ Ես հասկանում եմ, որ 90-ականներից ի վեր սովորություն ունեք դուք, եւ որ ասեմ դուք, ես ձեզ նկատի չունեմ անձնապես, ձեր քաղաքական ուժերը սովորություն ունեն իշխանությունը բաշխել կուլիսներում, շրջանցելով ժողովրդին, բայց մենք դրան չենք մասնակցում։ Ունեք ինչ-որ բան ուզելու, ուզեք ժողովրդից։ Դա կլինի ընտրությունների տեսքով, հերթական կամ արտահերթ, դա կլինի փողոցում ժողովուրդ, կրիտիկական զանգված գեներացնելու տեսքով։ Խնդրում եմ, ձեր հարաբերությունները ժողովրդի հետ պարզեք ինքնուրույն։ Մենք ժողովրդի հետ հարաբերվում ենք։ Դուք, խնդրում եմ, հարաբերվեք, եթե կկարողանաք համոզել, եկեք շարունակենք խոսակցությունը։ Այսքանը, շնորհակալություն։ Արձագանք ունեք, պարոն Մելքոնյան։ Այո, ունեմ արձագանք։ Նախ սին խոստումները, եթե որևէ քաղաքական մի հատ ուժ կա Հայաստանի Հանրապետությունում սին խոստումներ տվել, այդ ձեր քաղաքական ուժն է, որովհետև 21 թվի այդ տված խոստումներից կարելի ասել ոչ մեկն էլ կյանքի չի կոչել։ Իսկ ինչ վերաբերում է Արցախը հանձնելուն, Արցախը դուք եք հանձնել, ձեր քաղաքական ուժն է հանձնել եւ պետք չէ այստեղ մանիպուլացնել, նորից բարդել նախկինների այդ խաղի մեջ մտնել, նախկիններ կա։ Աստված վգա, պատմությունը վգա, այդ ամեն ինչը ձեր քաղաքական ուժի շնորհիվ է, որ այսօր Արցախը հայկական չէ եւ 120 հազար արցախցի հայեր այսօր մնացել են առանց հայրենիքի։ Շնորհակալություն, պատմությունն արդեն իսկ արձանագրել է, որ Արցախը հանձնել է ձեր կողմից պալատական հեղաշրջման միջոցով Լեռնային Ղարաբաղում նախագահ նշանակված անձը։ Պատմությունը դա արդեն արձանագրել է։ Մնացածի մասով ես նորից ձեզ ուղղորդում եմ դեպի ժողովուրդ, կգնաք, ժողովրդից կուզեք քվեն, մենք մեր խոստումները սին են եղել, սին չեն եղել, դա կգնահատի ժողովուրդը։